Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին, հրետան ու ձայնը լսվում էր երկում, շատ անվախ քաջ, մինչև դեպքը ընկերները հարցրել են. Ինչ տրամադրություն ունես արազել, որ մի բանից է չեմ վախը, մահից էլ ես չեմ վախը, մենակ ծնողներիս մասին եմ մտածում. Հրամատի մեջ մի պատանի զինվոր, կարոտով նամակ էր գրում, Ես ցանկություն հայտնեցի, ասում ես մեծ ցանկություն ունեմ, որ գնամ իմ հուսահատված տեղը տեսնեմ, իր որտեղ արյունաթափել, ասաց խնդիր չկա, ցանկություն ունեք, մենք ձեզ կհրավիրենք, ուղղակի ուզում ենք, որ մի հատ խաչքարի իր ազոված տեղը կանգնացնենք, երբ որ պատրաստ կլինի ձեզ կհրավիրենք, կկանք։ Բայց այնքան էին պահում, Հայոց լեռների երգն են երգում։